Անձնական և ստեղծագործական ճգնաժամի 5 տարիներ, որոնք Miles Davis-ն այնուամենայնիվ հաղթահարում է և ստեղծում նոր գործեր, որոնք անջնջելի հետք են թողնում ամերիկյան ջազի պատմության մեջ։ Ֆիլմը ներկայացնում է երաշտի կյանքի հենց այդ դժվարին շրջանը, երբ Davis-ը տարապում է թմրամոլությամբ, այլևս չի ստեղծագործում և հայտնվում է ճահճում։ Անցած տարի է դուրս եկել եւ թե Միացյալ Նահանգներում Եվրոպայում շատ մեծ արձագանք է ունեցել, փորձեցինք մեր հանդիսատեսին ընձեռել այդ հնարավորությունը դիտելու։ Մասնագետները Miles Davis երաշտի յուրահատկությունն են համարում որևէ ոճով չսահմանափակվելը։ Նա ջազային մի շարք ուղղությունների հիմնադիրն է, ինչպես modal, cool և fusion։ Ֆիլմում Davis-ը հենց այդպես էլ ներկայացնում է իր արվեստը, հրաժարվելով այն կոչել ջազ, համարելով, որ այդ մոտեցումն արդեն իսկ սահմանափակում է։ Հաճախ նրա հետաքրքրությունների բազմազանությունը նկարագրելու համար նրան համեմատում են Պիկասոյի հետ։ Ֆիլմը վերցված է իր կյանքի մի փուլը, երբ ինքը բավականին ծանր իրավիճակում էր, բայց դրա հետ մեկտեղ փորձել է ռեժիսորը ցույց տալ որոշակի առումով գուցե կորուստները եւ ձեռքբերումները, որ ունեցել է ստեղծագործական կյանքի այդ փուլում։ Привет. Меня Miles Davis. Francis Taylor. Մինչ կինոթատրոնում հանդիսատեսը դիտում էր ֆիլմը, Շարլ Ազնավուրի հրապարակում ջազֆեստի շրջանակում բացօթյա համերգ էր նախապատրաստվում։ Կազմակերպիչները նշում են, որ բացօթյա համերգների նպատակն է ջազային ռիթմերը վայելելու հնարավորություն տալ նաև այն քաղաքացիներին, որոնք հնարավորություն չունեն համերգասրահներում ներկա գտնվելու ջազային համերգներին կամ էլ պարզապես տեղյակ չեն փառատոնի մասին։ Այս տարվա ջազ փառատոնը նվիրված է ցակումով հայ ամերիկաբնակ ամերիկյան ջազ ինդուստրիայի հիմնադիր, հայտնի Գրեմի մրցանակի դափնեկիր Ջորջ Ավաքյանին։ Հատկանշական է, որ Ավաքյանը նաև Miles Davis-ի, Louis Armstrong-ի եւ այլ հայտնի ջազմենների պրոդյուսերն է եղել։ Սուսաննա Պետրոսյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։